Արտակարգությունը երկարաձգվեց եւս 1 ամսով։ Ազգային ժողովի դիմաց ակցիա իրականացնելու ժամանակ Բերման են ենթարկվել Ռուբեն Մելիքյանը, Ռոբերտ Հայրապետյանը, Արմեն Գալստյանը, Բաբկեն Հարությունյանը։ Իրավաբանների աջակիցներին եւս ոստիկանության Արաբկիրի բաժնի մոտից Բերման են ենթարկել։ Մի պարագարձականք մախմբեր են մեկնել ոստիկանության Արաբկիրի եւ այլ բաժիններ Բերման ենթարկվածներին տեսակցելու։ Ոստիկանություն նորենքով սահմանված դեպքերում եւ կարգով կարող է ուշ կիրառել Նիկոլ Փաշինյան։ Ոստիկանության նախկին աշխատակցին մեղադրանք է առաջադրվել իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Գեղարքունիքի մարզի Արեգունի գյուղում հայտնվել Ադրբեջանի բնակիչ, նա ինքնակամ հանձնվել է Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Արթուր Ջավադյանը հրաժեշտի ուղերձ է հղել Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնավարման ժամկետի ավարտի կապակցությամբ։ Հայաստանում COVID-19 ախտորոշման հիվանդներից 425-ի վիճակը ծանր է, 109-ը ծայրահեղ ծանր։ Հայաստանում աշխատուժի 12.3%-ը կորցրել է աշխատանքը արտակարգ դրություն սահմանելուց հետո, հետազոտություն։ Ֆիրդուսի թաղամասի հարցի քննարկման համար հունիսի 13-ին Երևանի ավականին գումարի արտահերթ նիստ։